Բարև ձեզ, եթերում կրկին AMG News-ն է, կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Ես Կարինե Կեպենյանն եմ, ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից, այսօր մեր եթերում։ Նոբելյան դափնեկիրը պնդում է, թե վարակը ստեղծել են լաբորատորիայում։ Բևերլի Հիլզից հայ փաստաբանին մեղադրանք են առաջադրել։ Ադեկվատի անդամները հարձակվել են Ալեն Սիմոնյանի վրա և ծեծ կերել։ Իրավապահները ստուգումներ են սկսել Փեսա Միշիկի դեմ։ Նոր մանրամասներ գավառի դեպքերից։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Վերջին տվյալների համաձայն նահանգներում վարակվածների թիվը ավելի քան 1.064.194 է։ Զոհերի ընդհանուր թիվը հասել է 61.656-ի, իսկ ապակինվածներին 147.411-ի։ Ամենաշատ վարակվածները Նյու Յորքում են 306.158 մարդ, իսկ զոհերի թիվը հասել է 23.474-ի։ Նյու Ջերսիում վարակվել է 116.264 մարդ, զոհվել է 6.770-ը։ Երրորդ տեղում հայտնվել է Մասաչուսեթսը 60.265 վարակված և 3.405 զոհ։ Հինգերորդը Կալիֆոռնիան է դարձել, այստեղ վարակվել է 48.565 մարդ, զոհվել է 1939։ Լոս Անջելես քաունթի առողջապահական վարչության վերջին տվյալների համաձայն քաունթիում արձանագրվել է վարակման 22.485 դեպք, Լոնգ Բիչում 602 դեպք, Պասադինայում 383 դեպք, ընդհանուր առմամբ գրանցվել է մահվան 1056 դեպք, Գլենդելում վերջին տվյալով հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման 530 դեպք, Լոս Անջելես քաղաքում 10380 դեպք, հիվանդանոցներում են գտնվում 4715 անձինք։ Դոնալդ Թրամփը հրամանագիր է ստորագրել պարենային անվտանգության ապահովման մասին, որի նպատակն է խթանել ՄՍ-ի արդյունաբերությունը։ Այս մասին նշվում է Սպիտակ տան մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Անհրաժեշտ է, որպեսզի տավարի, խոզի ՄՍ-ի և թռչնամսի արտադրողները շարունակեն կատարել իրենց պարտավորությունները պարենային մատակարարումների շրջանակներում։ Կորոնավիրուսային վարակի բռնկումը մի շարք ձեռնարկությունների հզորությունների կրճատման է հանգեցրել, նշվում է փաստաթղթում։ Պարենային անվտանգության մասին հրամանագիրը ստորագրվել է կորեական պատերազմի տարիներին ռազմական նշանակության արտադրության մասին օրենքի հիման վրա։ Այսպիսով ՄՍ-ի վերամշակման ձեռնարկությունները կշարունակեն աշխատանքը համավարակի պայմաններում։ Նախագահ Դոնալդ Թրամփը դեմոկրատ կոնգրեսականներին մեղադրել է կորոնավիրուսային համաճարակի պատճառով աշխատել չցանկանալու մեջ, մինչդեռ երկրում նոր միջոցառումներ պետք է հաստատվեն տուժածներին օգնելու համար։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը, որտեղ մեծամասնությունը դեմոկրատներն են, կորոնավիրուսի պատճառով հրաժարվել է մայիսի 4-ին նիստ անցկացնելու ծրագրից, պատճառաբանելով, որ Վաշինգտոնում դեռ գործում է տանը մնալու հրամանը վարակի դեպքերի աճի պատճառով։ Ինչպես ակնկալվում էր, ներկայացուցիչների պալատը պետք է քննարկեր տնտեսության աջակցության նոր փաթեթը, ներառյալ ֆինանսական փոխհատուցումը այն նահանգներին, որտեղ աճել է գործազրկության նպաստի կարիք ունեցողների թիվը։ Դեմոկրատները չեն ցանկանում վերադառնալ, կարծում են պետք է, բայց նրանք չեն ուզում, նրանք վայելում են իրենց արձակուրդը, բայց չպետք է այդպես վարվեին, բայց նրանք դա անում են։ Կարծում եմ, դուք տեսել եք Նենսի Փելոսին, որը պաղպաղակ էր ուտում երեկոյան եթերում։ Նրանք լավ ժամանակ են անցկացնում, ասել է Թրամփը լրագրողներին։ Թրամփը գովում է ցուցարարները բողոքում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը երկրում կորոնավիրուսով վարակման դեպքերի այսքան մեծ թիվը 1 000 000-ը բացատրել է վարակի թեստավորման լավ աշխատող համակարգով։ Միակ պատճառը, թե ինչու է Ամերիկայում կորոնավիրուսով վարակման 1 000 000 դեպք գրանցվել, այն է, որ մեր թեստավորման համակարգը ավելի լավն է, քան աշխարհի ցանկացած այլ երկրում։ Մյուս երկրները զգալիորեն զիջում են մեր թեստավորման հարցում, ուստի և վարակման դեպքերը նրանց մոտ ավելի քիչ են, ասել է նա։ Միևնույն ժամանակ Թրամփը նշել է, թե համավարակի հետագա տարածումը կանխելու համար ներդրված սահմանափակող միջոցները լուրջ վնաս են հասցնում Միացյալ Նահանգների տնտեսությանը։ Ըստ Թրամփի, ավագ խորհրդական Քևին Հասեթի գործազրկությունը հունիսին կարող է 16-20%-ի հասնել։ Այս ֆոնին Սպիտակ տան ղեկավարը ապրիլի 27-ին նահանգապետներին խորհուրդ էր տվել, որքան հնարավոր է արագ վերացնել սանիտարական սահմանափակումները, բայց առանց քաղաքացիների առողջությունը վտանգելու։
Ընթացիկ տարվա առաջին երամսյակում Ամերիկայի համախառն ներքին արդյունքը կրճատվել է 4.8%-ով։ Տնտեսագետները կասկած չունեն, որ դա միանգամյա ձախողում չէ և կես տարի ամերիկյան տնտեսությունը անկում կապրի։ Նշենք, որ հազարավոր ամերիկացիներ 40 նահանգներում բողոքի ցույցեր են արել բողոքելով կարանտինից։ Առաջին նմանատիպ ցույցերը տեղի են ունեցել դեռ ապրիլի կեսերին տարբեր նահանգներում, փողոց դուրս բերելով մի քանի 100-ից մինչև 2-3000 մարդու։ Այս անգամ ցուցարարները փողոց են դուրս եկել Քենթակիում, Վաշինգտոնում, Վիրջինիայում, Մինեսոտայում, Օրեգոնում, Այդահոյում, Փենսիլվանիայում, Մերիլենդում, Իլինոյում, իսկ Նորթ Քերոլայնայում ոստիկանները 4 ցուցարարների են ձերբակալել։ Նշենք, որ առանց բացառության բոլոր ակցիաների առանձնահատկություններն են եղել կարմիր գլխարկները Թրամփի նախընտրական ամերիկան կրկին հզոր դարձնեն կարգախոսով։ Բացի այդ, ցուցարարների գերակշիռ մասը սպիտակամորթ ամերիկացիներ են եղել։ Կալիֆոռնիայի ափերի մոտ կուտակված նավթային տանկերների մի մասը 5 օրվա ընթացքում կլքի այս վայրը, սակայն մեծ մասը կմնա այնտեղ անորոշ ժամանակով, հայտնել է հարավային Կալիֆոռնիայի դիսպետչերական ծառայության տնօրեն կապիտան Քիմ Լոթութը։ Անցած ուրբաթ ափամերձ բարեկությունը հայտնել է հարավային Կալիֆոռնիայի ափերի մոտ 27 տանկերների կուտակման մասին, դա անվանելով հազվագյուտ իրավիճակ։ Տանկերները ստիպված են խարիխ գցել, քանի որ նավթի գերավելցուկի պատճառով շուկայում պահուսները լիքն են և դրանք բեռնաթափելու տեղ չկա։ Կապիտանի խոսքով իր պատասխանատվության գոտում ծովում է գտնվում 28 նավ, դրանցից մի քանիսը նույնպես չունեն ճանապարհը շարնակելու հստակ ժամանակ։ Մասնավորապես անորոշ ժամանակով այնտեղ կանգնած են 5 զբոսաշրջային նավեր, որոնց ուղևորությունները դադարեցված են կորոնավիրուսի համավարակի պատճառով, և մի նավ, որի վրա ավտոմեքենաներ են։ Անջելինա Շալես Ֆրիդմանը իր կյանքի ընթացքում վերապրել է քաղցկեղը, վիժումը, ներքին առնահոսությունը, իսկ այժմ էլ մեկի փոխարեն երկու պանդեմիան։ 1918 թվականին ծնված կինը վերապրել է թե գրիպի համավարակը, թե այժմ կորոնավիրուսը։ Նյու Յորքի Մոհիգան Լեյքի խնամքի կենտրոնի ղեկավարն ասում է, թե Ֆրիդմանը վերապրել է կորոնավիրուսը և վերադարձել իր սովորական կյանքին։ Ձեր կնոջ դուստրն ասում է, թե իր մայրը իսկական մարդիկ է, որը պայքարում է կյանքի համար։ 1918 թվականին Անջելինա Շալեսը Իտալիայից տեղափոխվել է Նյու Յորք, մեկամյա երեխան վարակվել է, բայց կենդանի է մնացել։ Նրա մայրը մահացել է գրիպից, իսկ նա վերապրել է քույրերի շնորհիվ։ Ֆրիդմանը ընտանիքի 11-րդ երեխան է եղել, այժմ էլ նա դիմագրավել է կորոնավիրուսին։ Բայդենին լուրջ մեղադրանք են առաջադրել։ Նախկին փոխնախագահ Ջո Բայդենը, որը ձգտում է դեմոկրատական կուսակցության կողմից նախագահի պաշտոնի թեկնածուի առաջադրմանը, հաղթել է Օհայո նահանգում կայացած նախընտրական ընտրություններում։ Բայդենը ստացել է ընտրողների 72.9%-ի աջակցությունը։ Վերմոնտ նահանգից սենատոր Բերնի Սանդերսը, որը Ուիսկոնսին նահանգում պրայմերիզի անցկացման հաջորդ օրը նախընտրական մրցապայքարից դուրս էր եկել, ստացել է ձայների 15.1%-ը։ Ձայների հաշվարկը դեռևս շարունակվում է։ Օհայոյում քվեարկությունը անցկացվել է կորոնավիրուսի տարածման պայմաններում և հեռակա է եղել։ Ավելի վաղ 15 նահանգներ, ինչպես նաև Պուերտո Ռիկոն, որոշում էին ընդունել առաջնային ընտրության և կուսակցական ակտիվիստների ժողովների անցկացման ժամկետների հետաձգման կամ փոստով։ Ու մինչ Բայդենը պատրաստվում է նախագահական ընտրություններին, նրա նախկին աշխատակցուի Թերա Ռիդը բռնաբարության մեղադրանք է ներկայացրել նրան։ Նա այդ մասին հայտարարել այն բանից հետո, երբ նախագահի նախկին թեկնածու Հիլարի Քլինթոն առաջիկա նախագահական ընտրություններում իր աջակցությունն է հայտնել Բայդենին։ Ռիդը նշել է, որ 2016 թվականի ընտրություններում քվեարկել է Քլինթոնի օգտին, նաև միշտ պաշտպանել է դեմոկրատներին։ Նա Քլինթոնի հայտարարությունը անվանել է աջակցություն սեռական գիշատչին։ Հիլարի Քլինթոնը նախկինում էլ է ազդեցիկ տղամարդկանց թույլ տվել թաքցնել իրենց սեռական գիշատիչ վարկը, ընդգծել է նա։ Բայդենի նախընտրական թիմը, սակայն, հերքում է այս մեղադրանքները։ Նշենք, որ Բայդենը արդեն ստացել է ազգային համագումարի 1352 պատվիրակների աջակցությունը։ Նախագահի թեկնածու դառնալու համար համագումարում
Քվեարկության արդեն առաջին փուլում թեկնածում պետք է ստանա 1991 պատվիրակների աջակցությունը։ Նա միակ թեկնածուն է, սակայն այս տեմպերով որևէ շանս չի ունենա նախագահ Թրամփի դեմ։ Orange County-ի դատախազ Tats Pitzer-ը նախազգուշացնում է, որ կորոնավիրուսի պատճառով ազատ արձակված դատապարտյալների մեջ 7 սեռական առանձնակի վտանգավոր հանցագործներ կան։ Չարագործները մի քանի օր են անցկացրել բանդում, նախատեսված 6 ամսվա փոխարեն և այժմ ազատության մեջ են։ Դատախազության փոխանցմամբ ազատ արձակվածները առանձնակի վտանգավոր են։ Դատախազությունը բնակիչներին կոչ է արել զգոն լինել և որևէ վտանգի դեպքում ահազանգել իրավապահներին։ 16-ամյա ճանապարհորդը մնացել է բլրի վրա, երբ ընկել էր 200 ոտնաչափ բարձրությամբ դրենաժային ջրանցքը։ Դեպքը տեղի ունեցել Սանտա Սուսանա Փաս նահանգային պատմական այգում։ Ճանապարհորդը վնասել էր իր ոտքը և չէր կարողացել դուրս գալ։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայության ներկայացուցիչ Բրայան Համֆրիի խոսքով դեպքի վայր փրկարարներ են ուղևորվել, որոնք հատուկ ճոպանների օգնությամբ դուրս են բերել երիտասարդին և տեղափոխել հիվանդանոց։ Ներկայումս նրա առողջական վիճակը բավարար է։ Բևերլի Հիլզի ցայփաստաբանը համաձայնվել է գործարքի գնալ արդարադատության հետ և իրեն մեղավոր ճանաչել 2 գործակալներին կաշառելու և գաղտնի տեղեկություններ ստանալու 5 դրվագներով։ Կալաբասասի 39-ամյա բնակիչ Էդգար Սարգսյանին մեղադրում են պետական պաշտոնյային կաշառելու 2 փորձի, կեղծցուցմունքներ տալու 2 փորձի և բանկային խարդախության 1 դեպքի համար։ Լոս Անջելեսի դաշնային դատարանում նա իրեն մեղավորը ճանաչել, իսկ մեղադրանքներով նրան կարող են դատապարտել մինչև 50 տարվա ազատազրկման։ Սարգսյանը 2015-ից հետո չեքերով և կանխի գումարներ է հանձնել ազգային անվտանգության գործակալին տեղեկատվության դիմաց, որը թույլ կտար Հայաստանից որոշ անձանց մուտքը նահանգներ։ Փաստաբանը դատանի առջև կկանգնի հունիսի 9-ին։ Սարսափելի սպանդ Միլվոքիում 5 մարդ, որ ենթադրաբար նույն ընտանիքի անդամներ են, գնդակահարվել են Միլվոքի իրենց տանը։ 14-ից մինչև 41 տարեկան զոհերին մահացած են գտել քաղաքի հյուսիսային մասում գտնվող տանն այն բանից հետո, երբ մի տղամարդ զանգահարել է 911 և ասել, որ իր ընտանիքը մահացել է։ Միլվոքի քաղաքապետ Թամ Բարետը դեպքի վայրում լրագրողներին ասել է, որ տանը իրագործված կոտորածի հետևանքով ողջ է մնացել նորածին երեխան։ Քննիչների կարծիքով հրաձիգը որոշել է խնայել նորածնին։ Ոստիկանական աղբյուրների տեղեկություններով զինված կասկածյալը 43-ամյա Christopher Stokes-ն է, ում կալանավորել են 2 ժամ անց։ Ոստիկանները դեպքի վայրում զենք են հայտնաբերել։ Իրավապանները չեն հստակեցրել, թե ով է 911 զանգարել։ Քննությունը շարունակվում է։ Ոստիկանության փոխանցմամբ սպանվել են 14-ամյա Demetrios Thomas-ը, 16-ամյա Tara Age-ը, 17-ամյա Lakeitha Stokes-ը, 19-ամյա Marcus Stokes-ը և 41-ամյա Teresa Stokes-ը։ Հայտնի է, որ Christopher Stokes-ը նախկինում սկսած 2002 թվականից մի քանի անգամ կալանավորվել է և նրան արգելված է օրինական հիմունքներով զենք ունենալ։ Նա 2007 թվականին դատապարտվել էր 4-5 տարվա ազատազրկման վկային վախեցնելու և գրավով ազատվելու պայմանները խախտելու համար։ 2017 թվականին նա իրեն մեղավոր է ճանաչել հասարակական կարգը խախտելու մեջ և դատապարտվել է 1 ամսվա ազատազրկման։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ ազարինարյոթանասնութ թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասցեում գտնվող Ռութ Գարֆիլդին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ռութ Գարֆիլդին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86 Չուկո ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պտի լնեմ այդ ջան։ Շաքարը ճնշումս ինքնա բարձացե ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ էսքան ցածր է, որ սկորդ բարձանա ճնշումդ էլ, շաքարդ էլ ամենտեղ գտա։ Հան շեֆ ջան, ինչ ասի։ Այդ տղա պարզումա ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։
Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շևջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի, հա։ Մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair. Ինքնամեկուսացված եք, սակայն ձեզ մեքենա է հարկավոր, Գլենդելում գործող Dream Cars ավտովաճառակենտրոնը բացառիկ առաջարկ ունի հենց ձեզ համար։ Մեկուսացման այս պայմաններում բացառիկ գնով եւ մեծ ձեռքերով նոր եւ օգտագործված ավտոմեքենաներ։ Կարիք չկա այցելելու ավտովաճառակենտրոն, պարզապես զանգ արեք եւ Dream Cars-ը կարակի ձեր երազանքի ավտոմեքենան ուղիղ ձեր նշված հասցեն։ Ընկերությունը ոչ միայն վաճառում, այլև գնում է մեքենաներ։ Կարանտինի պայմաններում ձեր մեքենան գներն էլ կարող են կազմակերպել լավագույն կերպով։ Տեղեկությունների համար զանգ արել 818 543 0063։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյան այսօր հարցակման է ենթարկվել հակահեղափոխական ադեկվատ միության հիմնադիրներից Արթուր Դանիելյանի կողմից։ Դանիելյանը մայր է հայհոյել Ալեն Սիմոնյանին, վերջինս էլ պատասխանել է հուժկու հարվածով։ Դանիելյանն ու իր երկու կողմնակիցները խայտառակ վիճակում են հայտնվել, իսկ սոցցանցերում հայհոյանքներով հայտնի արարածը քթի կոտրվածք է ստացել։ Ազգային ժողովի նախագահ հարցակման փաստով դիմել է ոստիկանություն։ Ավելի ուշ Ալեն Սիմոնյանն հայտնել է ուղիղ եթերում, որ յուրաքանչյուր իրեն հարգող անձ նույն կերպ կվարվեր։ Նշենք, որ Դանիելյանը ու իր կողմնակիցները փորձում են հունից անել իշխանություններին ամենավատ հայհոյանքները տալով նրանց։ Իրավապահները վարչապետի մամուլի խոսնակի գրառման հիման վրա ստուգումներ են սկսել Փեսա Միշիկի դեմ։ Հայտնի է, որ Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը որպես մեղադրյալ է ներգրավված պետական եկամուտների կոմիտեում քննվող ապօրինի հարստացման հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելու և հանցավոր ճանապարհով ստացված գույքը օրինականացնելու քրեական գործով։ Նա մեղադրանքները չի ընդունում։ Վարչապետի խոսնակը գիշերը Facebook-ում արած գրառման մեջ հղում անելով վարչապետի աշխատակազմի տվյալներին պնդել էր Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը կեղծ փայատերերի միջոցով ապօրինի փայաբաժիններ է ունեցել նաև Սպայկայում, Երևան մոլում, Շանթ և Արմենիա հեռուստաընկերություններում, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, մի շարք այլ ընկերություններում։ Այդ փայաբաժինների մեծ մասը, ըստ վարչապետի խոսնակի, 2018 թվականի հեղափոխությունից հետո հապճեպ վաճառվել է, մի մասն էլ գրանցել ԱԱՑ նախկին պետ Արթուր Վանեցյանի անունով։ Քնչական կոմիտեն մեկ վարույթում է միացվել Գավառում երկու անձի սպանելու և չորս անձի հրազենով վիրավորելու մի խումբ անձանց կողմից բռնությամբ և գույքը ոչնչացնելով զուգորդված զանգվածային անկարգությունների դեպքերի արդի վարուցված քրեական գործերը։ 3:17-ի մոտ Գավառի Ազատության փողոցում անձը կամ անձինք կրակահերթ են արձակել Նորատուսի 8 բնակչի ուղությամբ, երկուսը տեղում մահացել են, մյուսները տեղափոխվել հիվանդանոց։ Ավելի ուշ մի խումբ անձինք հարձակվել են Գավառի հիվանդանոցի վրա, կոտրել ապակիներն ու գույքը հարվածներ հասցրել վիրավորներից մեկին։ Զանգվածային անկարգություններին մասնակցելու կասկածանքով այս պահի դրությամբ ձերբակալվել է 5 անձ։ Նորատուսի գյուղապետը պնդում է, որ ձերբակալվածների թիվը հասել է 15-ի։ Գավառ քաղաքում տեղի ունեցած զինված միջադեպի գործով ևս 10 անձ է ձերբակալվել։ Կորոնավիրուսի դեպքերը Հայաստանում։ Անցած 1 օրում Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 65-ով, հասնելով 1932-ի։ Այսօր ասել է առողջապահության նախարարի մամուլի քարտուղար Ալինա Նիկողոսյանը։
Այսօր ժամը 11-ի դրությամբ մենք ունենք հաստատված կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 1932 դեպք, որոնցից 900-ը առողջացել են կորոնավիրուսային հիվանդությամբ, այս պահին բուժում փաստացի ստանում է 1000 հիվանդ։ Ընդհանուր առմամբ կատարել ենք 20,189 թեստավորում։ Եթե օրվա կտրվածքով վերցնենք 3, այսինքն ամսի 28-ին ունեին գրանցված 65 նոր դեպք և 34 առողջացածներ։ Մահերի հետ կապված ունենք ընդհանուր կորոնավիրուսային հիվանդությունից հաստատված մահվան 30 դեպք։ Ուզում եմ շեշտել, որ նախորդ օրերին արձանագրվել է մահվան ևս 2 դեպք, ովքեր փաստացի եղել են մեր դրական հաստատված դեպքերից, սակայն հիվանդները մահացել են այլ հիվանդության պատճառով, այսինքն կրել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, ասաց Նիկողոսյանը։ Հաստատվել է, որ կորոնավիրուսով վարակվել են նաև Էրեբունի բժշկական և Մարալիկի առողջության կենտրոնների անձնակազմները։ Մարալիկի առողջության կենտրոնում էլ անձնակազմից 22-ն են վարակված, փոխանցել է կենտրոնի ղեկավար Անուշ Հովսեփյանը։ 22 հոգի, որից 2-ը Երևանում են, մենք ամսի 15-ից արդեն հոսպիտալացվել ենք, ամսի 14-ին թեստավորվել ենք, ունեցել ենք թեստի դրական արդյունք և հոսպիտալացվել ենք Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոցում։ Մենք 92 հոգի ենք, ամբողջ անձնակազմը, դրանից 22 հոգիս են կորոնով վարակվել, էդ էլ 2% ենք եկել։ Այսօր մեր առողջության կենտրոնում անցկացում են նորից թեստավորում բոլոր այն բուժաշխատողների նկատմամբ, ովքեր ունեցել են բացասական թեստի արդյունք, այսինքն կրկնակի թեստավորում են, որ մենք շուտով ապագայում պատրաստվենք աշխատելու և հանգիստ լինենք, որ մեզանից ոչ ոք վարակակիր չի, նշեց Հովսեփյանը։ Վարակի տարածման առումով իրավիճակը կարծես կայուն է Արցախում։ Արցախի պարետատան մամուլի հարցերով պատասխանատու Տիգրան Աբրամյանն այսօր ասել է, որ հաստատված 8 դեպքերը չի ավելացել։ Այսօր ցերեկը 2 անգամ Արցախի Արևելյան Մարտունու հատվածում տեղակայված հայկական առաջապահ դիրքերի ուղությամբ հակառակորդը կիրառել է 60 մմ-անոց ականանետեր։ Արցախի պաշտպանության նախարարությունն այտնում է, որ միջադեպի արդյունքում հայկական ստորաբաժանումները որևէ կորուստ չեն կրել։ Հայկական ստորաբաժանումների կողմից ձեռնարկված պատասխան գործողություններից հետո հակառակորդի ակտիվությունը ճնշվել է։ Սա 2019 թվականի հունիսից ի վեր ադրբեջանական զինուժի կողմից հայկական դիրքերի ուղությամբ ականանետային զինատեսակի կիրառման առաջին դեպքն է։ Շատ լաբորատորիաներում այսօր կորոնավիրուսի դեմ վակցինայի մշակումներ են կատարվում և Աքսֆորդի համասանին Kids Jenner Institute-ի լաբորատորիայից գիտնականները առաջ են ընկել այդ մրցապայքարում։ Նրանք ուսումնասիրել են նման դեղամիջոցներ, որոնք օգտագործվել են անցյալ տարի այլ տեսակի կորոնավիրուսի բուժման նպատակով և որոնք պարզվել է անվնաս են մարդկանց համար։ Այժմ գիտնականները պլանավորում են նոր վակցինայի զանգվածային փորձարկումներ կատարել 6000 կամավորների հետ։ Պատվաստումը պլանավորվում է անցկացնել մայիսի վերջին։ Գիտնականները հուսով են, որ եթե դեղամիջոցի բաղադրությունը հավանության արժանանա կարգավորող մարմինների կողմից, արդեն մինչև սեպտեմբեր կարելի կլինի ավելի քան միլիոն չափաբաժին նոր վակցինա մատակարարել։ Տվյալ պահին ոչ մի այլ լաբորատորիա չի կարող ապահովել այդքան վաղ ժամկետներ։ Կորոնավիրուսի վիճակն աշխարհում։ Աշխարհում նոր տիպի կորոնավիրուսային վարակով վարակվածների թիվն անցել է 3,220,229, մահացածների թիվն անցել է 228,000-ը, ապակինվել է 1,351,000 մարդ։ Առաջին տեղում Միացյալ Նահանգներն է, իսկ երկրորդ տեղում գտնվող Իսպանիայում հաստատված դեպքերի թիվը 236,899 է, մահացության ցուցանիշը կազմում է 24,275։ Իտալիան վարակվածների թվով երրորդն է, այստեղ հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 203,591 է, վարակից մահացել է 27,682 մարդ։ Կորոնավիրուսից վարակվածության ցուցանիշով հաջորդը Ֆրանսիան է, եվրոպական այդ երկրում գրանցվել է 166,420 հաստատված դեպք, մահացել է 24,087-ը։ Շրջանցելով Գերմանիային վարակվածության ցուցանիշով, հաջորդ տեղում Մեծ Բրիտանիան է, որտեղ կա
165221 հաստատված դեպք, վարակի հետևանքով մահացել է 26097 մարդ։ Մեծ Բրիտանիային հաջորդում է Գերմանիան, որտեղ 161539 հաստատված դեպք կա, մահացել է 6467 մարդ։ Թուրքիայում վարակակիրների թիվը հասել է 117589-ի, մահացածներինը 3081-ի։ Իրանին շրջանցած Ռուսաստանում վարակվածների ընդհանուր թիվը կազմում է 99399, մեկ օրում 5000-ից ավելի վարակվածության նոր դեպք է գրանցվել, երկրում մահացածության ցուցանիշը կազմում է 972, Ռուսաստանին հաջորդում է Իրանը, որտեղ հաստատված դեպքերի ընդհանուր թիվը կազմում է 93657, մեկ օրում 1000-ից ավելի վարակվածության նոր դեպք է գրանցվել, երկրում վարակի բռնկումից ի վեր կորոնավիրուսի հետևանքով մահացել է 5957 մարդ, Վրաստանում կորոնավիրուսով վարակվելու 517 դեպք կա, մահացածների թիվը կազմում է 6։ Փորձագետները նախազգուշացնում են, որ Միացյալ Նահանգները մսամթերքի ճգնաժամի եզրին են։ Տավարի, հավի և խոզի միսը շուտով կարող են նույնքան դեֆիցիտային դառնալ, որքան զուգարանի թուղթը, քանի որ Ամերիկայում մսամթերքի վերամշակման շատ գործարաններ ժամանակավորապես փակել են կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Չիկագոյում գործող Archer Financial Services ընկերության վերլուծաբան Դենիս Սմիթ առանց մսի մայիսի 1-ը կանխատեսում երկրում խանութներում որպես համապատասխան մթերքի դեֆիցիտի սկիզբ, նշելով հենց մայիսի 1-ը։ Նախորդ տարվա համեմատ մարտին ծառեցված խոզի մսի պաշարները նվազել են 4%-ով։ Մսամթերքի խոշոր արտադրող Tyson Foods-ը հայտարարություն է արել ամերիկյան թերթերի էջերին, նշելով, որ մթերքի մատակարարումները խախտվում են։ Այս պահին Միացյալ Նահանգներում աշխատանքը դադարեցրել է խոզի և տավարի մսի 13 գործարան։ Մսամթերքի ճգնաժամի ֆոնին տավարի մսի մեծացած գինը ռեկորդային մակարդակի է հասել, իսկ խոզապուխտի գինը աճել է 137%-ով։ Ford Motor ավտոմեքենաշինական ընկերությունը կրել է 2 միլիարդ դոլարի վնաս և 2000 թվականի առաջին երամսյակում գրանցել հասույթի զգալի անկում։ Առաջին երամսյակում Ford-ի հասույթը կազմել է 34.3 միլիարդ դոլար, 15%-ով կրճատվելով անցյալ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ։ Վնասները հասել են 2 միլիարդ դոլարի։ 2019 թվականի առաջին երամսյակում գրանցվել է 1.1 միլիարդ դոլարի շահույթ։ 2019 թվականի առաջին երամսյակի համեմատությամբ Ford-ը հաշվետու ժամանակաշրջանում 21%-ով նվազեցրել է մեծածախ վաճառքի ցավալը։ Առաջին երամսյակում Ford-ի գործունեության ցուցանիշները զգալիորեն նվազել են կորոնավիրուսի համավարակի հետևանքների պատճառով, արձանագրված է հաշվետվության մեջ։ Ընկերությունը պարտավորվել է շտապ օգնության հարյուրավոր մեքենաներ թողարկել, մի քանի միլիոն պաշտպանական դիմակներ, թոքերի արհեստական օդափոխման 50,000 սարքեր և 100,000 շնչադիմակներ։ Նոբելյան դափնեկիրը պնդում է, թե վարակը ստեղծել են լաբորատորիայում։ Կորոնավիրուսը ստեղծել են գիտնականներ, այս պնդումը արել է հայտնի ֆրանսիացի վիրուսոլոգ Լյուկ Մոնտենյեն, գիտնականը, որը 2008 թվականի Նոբելյան մրցանակ էր ստացել ձիահի HIV ուսումնասիրությունների համար, հարցազրույց է տվել։ Նա ասել է, թե նոր կորոնավիրուսը ստեղծվել է լաբորատորիայում։ Մոնտենյայի խոսքով լաբորատորիայում նոր մանիպուլյացիաներ են արել վարակի հետ, խառնել ձիահի մասնիկներ։ Ըստ Մոնտենյայի, նոր կորոնավիրուսը մոլեկուլյար կենսաբանների ձեռքի գործն է։ Առայժմ կարելի է ենթադրել, թե ինչ նպատակով է վիրուսը ստեղծվել։ Իմ գործը փաստեր ներկայացնելն է։ Միգուցե լաբորատորիան փորձել են ձիահի դեմ նոր դեղամիջոցներ ստեղծել, ասել է Մոնտենյեն։ Մոնտենյեն կարծում է, որ թե վարակը ստեղծել են հենց Ուհան քաղաքի լաբորատորիայում, որտեղ փորձեր են արել չղջիկների վրա, իսկ զրոյական վարակակիրը եղել է մի աշխատակցուհի։ Ավելի ուշ Մոնտենյեի վարկածը հաստատել է նաև ռուսաստանցի գիտնական Պյոտր Չումակովը, որը ասել է, թե Ուհանի լաբորատորիայում կենսաբանները խելահեղ բաներ են արել։ Ուհանի լաբորատորիայի մայիսի առաջին տեղեկությունները հաղորդել էր Fox News-ը, հեռուստաալիքը, որից հետո ամերիկյան իշխանությունները կոչ էին արել Չինաստանին բացահայտել բոլոր գաղտնիքները։ Չինաստանի իշխանությունները դեռ հերքում են։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր
սովորական ժամին։